Ֆինանսական ճկունությունը մեր օրերի կարևոր ունակություն է ու այս անգամ Բիբլոս Բանկ Արմենիան որպես հունիսմեկյան նվեր իր հաճախորդների և աշխատակիցների երեխաներին կազմակերպել էր անձնական ֆինանսների կառավարման հատուկ դասընթաց։ Ֆինանսապես գրագետ որոշումներ, փողը ճիշտ կառավարելու, խնայելու հմտություն, ֆինանսական ծուղակներից խուսափելու գիտելիքներ։ Ամեն ինչ սկսվում է հենց այս տարիքից։ Մենք այսօր սովորեցինք, թե ինչպես պահպանել քարտերի ապահովությունը, թե քարտերը ինչպիսի տեսակների են լինում և թե ինչպիսի ինֆորմացիան չի կարելի տալ ուրիշ մարդկանց։ Հանդիպումները վարում էր երեխաների հետ աշխատելու մեծ փորձ ունեցող որակավորված մասնագետ 3 տարիքային խմբերի համար դասընթացը մատուցելով ամեն խմբին բնորոշ լեզվով ու պարզությամբ։ Գունեղ պրեզենտացիաների և մատչելի օրինակների օգնությամբ փոքրիկները բացահայտեցին ֆինանսական գրագիտության կանոններն ու ինտերակտիվ ֆորմատով պարզեցին իրենց հուզող հարցերը։ Ես սովորեցի անձնական բյուջեն կառավարել, ինչքան է պետք փողերը ծախսել կարիքների վրա, երազանքների վրա, ինչքան է պետք փողը պահել։ Ես այսօր հասկացա ինչպես կառավարել անձնական ֆինանսները, օրինակ թե ինչպես գումարը ճիշտ բաշխել, կարիքներով, ցանկությունով, խնայել նաև։ Դասընթացի ավարտին փոքրիկ մասնակիցները նվեր ստացան հանրագիտարան փողի մասին գիրքը՝ ֆինանսական կրթությունը ընթերցանությամբ շարունակելու համար։ Կրթությունը Բիբլոս Բանկ Արմենիայի կորպորատիվ սոցիալական պատասխանատվության գերակա ուղղություն է, անկախ շահառուների տարիքից։ Վաղ տարիքում ֆինանսական գրագիտություն սովորած երեխաներն ավելի պաշտպանված են, պատրաստ հետագայում ճիշտ ֆինանսական որոշումներ կայացնելուն։ Տիգրան Կուրղինյան, Ժամը լրատվական։